Մի քանի օր էինք համացանցի հայկական տիրույթում քննարկվում է սիրված ու տաղանդավոր երգիչ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Հարութ Փամբոկչյանի նոր սիրելի ունենալու փաստը։ Հարութ Փամբոկչյանի նոր սիրելի ունենալու մասին դեռևս ամիսներ առաջ էր քննարկվում, սակայն էլ ավելի սաստկացավ քննարկումները, երբ Արմենչիկի հայրիկի շքեղ ծննդյան արարողությանը ներկա էր Հարութ Փամբոկչյանը մի կնոջ հետ։ Ինչպես ավելի վաղ տեղեկացրել էինք, Արմենչիկի հայրիկի շքեղ ծննդյան արարողությանը ներկա է եղել նաև Աշոտ Ղազարյանը, տիկնոջ հետ, ովքեր այս շրջանում բնակություն են հաստատել Ամերիկայի Միացյալ Նահանգներում և նրանք նույն սեղանի շուրջ են եղել, կարող եք դիտել կադրերը քիչ հետո։ Իրականում ամուսնացել է սիրված երգիչը, թե պարզապես նրանք ընկերներ են, ժամանակը ցույց կտա, բայց ամեն դեպքում յուրաքանչյուր մարդ այս կյանքում ունի իրավունք երջանիկ լինելու, և եթե սիրված երգչի կողքին իսկապես կա կին, միայն ուրախ ենք դրա համար և նրան միայն երջանկություն ենք ցանկանում։ Սիրված երգիչն իր հարցազրույցներից մեկում նշել է, երբ ինձ հարցնում են, քանի տարեկան ես, ասում եմ ինձ նման հարց մի տվեք, ես դինոզավր եմ, մոռացել եմ մեռնելու մասին, շոպիտով ասում է լեգենդար երգիչը, նայելով նրան չես էլ ասի նախկինի պես վտիտ է, ժիր, ալեհեր, մազերն էլ քողարկված, չէ որ բեմի մարդ է, հենց այդ բեմից էլ ամեն համերգի ժամանակ պարտադիր կատարում է տարիներն անցային երգը, որը նրան տարիքի բարձունքից առավել քան համահունչ է դարձրել։ Տեսնենք, թե ինչ կա Հարութ Փամբոկչյանի կյանքի անցած տարիների հետևում։ Ես Եսայի և Ծաղիկ Փամբոկչյաների զավակն եմ, ծնողներս Արևմտյան Հայաստանից էին, հայրս Զեյթունից, մայրս Տիգրանակերտից, բախտի բերմամբ ջարդերից Մազապուրց հասնում են Լիբանան, հանդիպում են իրար և ամուսնանում, իսկ 1946-ի զանգվածային ներգաղթի ժամանակ գալիս են Հայաստան ու տնավորվում Երևանում, որտեղ էլ 1950 թվականին ես ծնվում եմ, այսպիսին է ապագա երգչի լույս աշխարհ գալու նախապատմությունը։ 8-9 տարեկան էի, մորս խնդրեցի ակորդիոն գնել, բայց այն շատ թանկ արժեր և մայրս կիթառ գնեց ու սկսեցի ինքնուրույն նվագել սովորել, սակայն ավարտելով դպրոցը ընդունվեց ոչ թե երաժշտական կրթօջախ, այլ Թերլեմեզյանի անվան գեղարվեստի ուսումնարան, այնուամենայնիվ պարտադիր զինծառայությունից հետո նոր Արեշի կուլտուրայի պալատինքից երաժիշտ ընկերներով խումբ ստեղծեց Էրեբունի վոկալ գործիքային անսամբլը։ Երբ հայրս մահացավ 25 տարեկան էի, մորս հետ մեկնեցինք Լիբանան, որտեղ բարեկամներ ունեինք, օթանավ բարձրանալիս կանգնեցի ամենավերևի աստիճանին, հետ նայեցի ու մտքումս ասացի, ես դեռ վերադառնալու եմ ու երգելու եմ, այն ինչ ուզում եմ, ինչ ինձ դուր է գալիս։ Օտարամայի ճամփեքին Փամբոկչյաների ընտանիքը նոր էր հարմարվել Բեյրութում, տեղաբնակ ազգականները նրանց ապաստան տվեցին, օգնեցին աշխատանքի տեղավորվել, երբ երկրում քաղաքացիական պատերազմ սկսվեց, այնտեղ էլ բախտը չբերեց և որոշ ժամանակ հետո տեղափոխվեցինք հնարավորությունների երկիր Ամերիկա, ասում է երգիչը։ Երբ երկու ամիս ռեստորանում աշխատելուց հետո մեքենա գնեցի, մայրս անհանգստացած հարցրեց քեզ, որտեղից ես կամփով, որ մեքենա ես գնել, կյանքից գոհ էր, տեղը տեղին պահում էր ընտանիքը, կնոջը Ռոզանային, ում հանդիպել էր Էրեբունի երաժշտախմբում, նա այնտեղ հանդես էր գալիս որպես բեք վոկալիստ, և Եսայի որդուն, որին անվանակոչել է ի պատիվ հանգուցյալ հոր, իսկ ամենակարևորը 1980-ականների կեսերին ի կատարածեց այն փափագը, որ պահել էր Երևանից Բեյրութ մեկնելիս վերադառնալ հայրենիք ու երգել իր ուզած երգերը։ Հայաստանում նրան գրկաբաց էին ընդունում, այդ թվում նաև Լեփլեցուն Հրազդան մարզադաշտում, Չարաբաստիկ 1988-ի դեկտեմբերին ևս համերգ տվեց, որի հասույթը տրամադրեց աղետի գոտու կարիքներին։ Կյանքում ամենածանր հարվածը երգիչը համարում է կնոջ Ռոզանի կորուստը, որը պատահեց 2013-ին, տարիներ են անցել, բայց նրա մասին խոսելիս Հարութ Փամբոկչյանի ձայնը խզվում է, աչքերը լցվում են։ Ռոզանը միշտ իմ կողքին է եղել, նաև աշխատանքային առումով, իսկ ես անշնորհակալ ես իմ կյանքն ապրում էի ուզածիս պես, հաճախ կնոջս նեղացնելով, ինչի համար այսօր հոգիս ցավում է, ախր կարող էի նրան չցավեցնել։ Մի օր հումորով ասաց Հարութ տղա, հենց քեզ հետ ապրելով պիտի պատժեմ քեզ, բայց ճիշտ թակարակն արեց, իր մահով պատժեց ինձ, ի հիշատակ նրա այսօր ապրում եմ այնպես, ինչպես նա կուզեր, անում եմ այն, ինչը նրան կուրախացներ, այդպես հոգիս հանգստանում է։
Վերջին մի քանի տարիներին սիրված երգչի ելույթների ամենահուզիչ պահը կնոջը նվիրված «Ես առանց քեզ» երգի կատարումն է, որը միշտ ուղեկցվում է անասելի զգացմունք հայնությամբ։ Միակ բանը, որն այսօր շատ մեզանից որից է երկի դաստա ուսանական աշողան երկերով։ Ուզում եմ ներկերասնեմ Գրիշա Ասատրյան, ուզում որ ծաղտակ որով։ Ջան Արմենես, մերնեմ կյանքի։ Չէ։ Բոլոր շնորհակալություններին այսօր գրեթե բոլոր տաղանդավոր հավաքընկերները, հոպարները ստեղային բոլոր իրենց սրտի խոսքը ասեցին։ Ես անկեղծ ասած չէի նախատեսել ելույթ ունենալ, բարձրաձայն էլ իմ սրտի խոսքը, ասել եմ խնդրիքի սկզբին, բայց չէի պլանավորել բարձրաձայնել, ուզում եմ շնորհակալություն հայտնել ներկայացնող հարուստականության ինքնավարության հնարավորության համար։ Ջան լեգենդ, Ջան Արմենչիկ, մերնեմ արևիտ, հապետ հոպարի ծնունդը շնորհավոր, աղբերես, Արմենչիկիս պապայի ծնունդը, սաղ դեմքերը, դեպքերը, գազաները ստեն, Ջան, հապի բրդեի, մերնեմ կյանքի։